Ես Անտոնի Թորոսյանն եմ, ես 33 դպրոց է գուկամ, ես շատ սիրում եմ ֆիզկուլտի դալիճը, բայց տեսնում եք, որ շատ լավ չեն, գոդրված է ամեն ինչ, պայմաններ չունենք։ Բադուանները գոդրած, քնթակ են խաղում, դուրս են հետում։ Ես առաջի դասանից սիրել եմ ֆիզկուլտուրան, բայց քանի որ այդպիսի հարմարություններ չկա, մենք առանց այդ էլ գալիս եւ վարժություններ ենք անում, չնայած նրան, որ աննորմալ պայմաններում ենք, մենք նորից մարզվում ենք եւ շատ նվաճումներ ունենք։ Ես շատ եմ սիրում ֆիզկուլտուրա առարկան եւ շատ հաճախ գալիս եմ այստեղ մանրամարզություններ անելու, զբաղվում եմ շատ բաներով։ Մենք այստեղ հաճախ խաղում ենք բասկետբոլ, վոլեյբոլ, սակայն չունենք շատ լավ գնդակներ, որոնցով կարողանանք համապատասխան ձևով խաղալ մեր սիրած խաղերը, չունենք ոչ մի հարմարանքներ գիմնաստիկայով զբաղվելու համար, եւ ես շատ կուզեի, որ ունենանք այդ հարմարանքները, որպեսզի ավելի շատ սիրենք ֆիզկուլտուրա առարկան, նույնիսկ չունենալով լավ պայմաններ, մենք ունենք շատ մեծ նվաճումներ։ Այստեղ գիմնաստիկայի հարմարություններ չկա, բայց ավելի շատ նվաճումներ ունենք։ Սիրում եմ դպրոցը, սիրում եմ ֆիզկուլտուրա առարկան, բայց ինչպես տեսնում եք, ինչ որ հարմարություններ չկա, որպեսզի բոլորը օգտվեն դրանից։ Եթե ինչ որ հարմարություններ լինի, թեկուզ ցանց լինի, պատուհաններ եւ այլն, ապա ինձվում է բոլորը սիրով կհաճախեն այս դասին։ Ես թիվ 33 դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցչուհին եմ։ Մեր դպրոցը սպորտային է, մասնակցում է շատ միջոցառումների սպորտային, ունենք բազմիցս հաղթանակներ։ Կուզենամ, որ մի փոքր ինչ որ աջակցություն լինի, որ մեր երեխաները ավելի ոգևորված եւ ակտիվ մասնակցեն։ Ես աջակցող թիմից եմ, Ժաննա Աթաբեկյանը։ Դահլիճի այս ոչ բարվոք պայմաններում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները ունեն բազմաթիվ ձեռքբերումներ, եւ դրա համար մեզ անհրաժեշտ է, որպեսզի վերանորոգված դահլիճում եւ մարզագույքի առկայության դեպքում մեր երեխաները ավելի ներգրավեն ֆիզկուլտուրայի դասընթացին, որը ավելի նպաստավոր եւ արդյունավետ կարող է լինել կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար։